Մերչենդայզինգի ապրանքային պաշարներին վերաբերվող կանոններն են. Տեսականու կանոն, դեղատունը պետք է ապահովված լինի անհրաժեշտ բոլոր դեղերով. Արկայության կանոն, պետք է միշտ արկա լինեն դեղատանը. Ապրանքային պաշարների կանոն, պետք է միշտ բավարար քանակով լինեն. Պիտանելության ժամկետի կանոն, ժամանակ առ ժամանակ պետք է ստուգվեն պիտանելության ժամկետները. Ապրանքաշարժը, պահեստից առևտրի սրա, կատարվում է FIFO սկզբունքով. First in, first out. Առաջինը եկավ, առաջինը գնաց. Այսինքն, ապրանքի առաջին խմբականակը, որը հայտնվում է առևտրի սրա, առաջինը պետք է վաճառվի նոր մյուսները։